Կարագիրը։ Սրճազան, վարչապետի թեկնածուների քննարկումներից ինչ նորություն կա։ Դուք չէիք բաց, ձեր թեկնածության մասին են խոսում, առաջարկում, ինչպես նաև իմ թեկնածության մասին են խոսում։ Ձեր թեկնածու, ես շարունակեմ հարցը, Արման Թաթոյան ինչ էիք բացառել, օրինակ որ տարբեր ուժերի հետ եք հանդիպում, առաջարկում են այլ թեկնածուներ, օրինակ թեկնածուների ցանկում երբևէ հնչել է, օրինակ ընդդիմադիր գործիչ Ավետիք Չալաբյանի անունը, առաջարկներ եղել են։ Առաջարկ չի եղել նման, պարզ ասում եմ ձեզ, քանի որ այդպես ասեցիք, ուղղակի նշեցիք, Ավետիք Չալաբյանի շատ մտերիմ բարեկամն է, կարող եմ ասել, ինչ ասեմ, եղբորպես է, բայց նման Ավետիքի անունը չի հնչել գոնը, մինչև հիմա։ Չեք դիտարկել։ Ես։ Ընդհանրապես ում հետ որ հանդիպում եք, չի դիտարկվել։ Ոչ մեկ չի խոսել այդ մասին, բայց փոխարենը խոսվել է Գագիկ Մելքոնյանի մասին և Հովանես, ինչ էր, Հովիկ Աղազարյանի մասին։ Սրբազան, թեև ձեր թեկնածության մասին խոսում են, բայց սահմանադրագետ Վարդան Պողոսյանն էլ է ասել, որ դա հնարավոր չէ, օրենքով հնարավոր չէ։ Դուք ինչ-որ տարբերակ դիտարկում եք, որ օրենքը օրինակ շրջացեք, թե չէ, այսինքն չեք էլ ժխտում, չնայած ձեր անունը ինչ է, Գանը ջան, ես այդ հարցերին չեմ պատասխանելու, այդ հարցերը տվեք իրավագետներին, իրավաբաններին, սահմանադրագետներին, հիմա թողեք ես երեխեքի հետ երիտասարդներ երկու բառ ավելի խոսեն, եթե կարելի։ Այդ հարցերը իմ տիրույթում չեն, նույնիսկ են առաջի հարցը իմ տիրույթում չէր, ձայնագրում եք դուք։ Ես նկարում եմ։ Հա, ուղղակի դե ասեր ես կողմ նայեմ։ Կոնսենսուս չկա մինչև հիմա, որևէ թեկնածուի շուտ ինչն է խնդիրը։ Ձեր շտապելը ինչն է խնդիրը, կարելի իմանալ։ Դուք չեք շտապում։ Բացարձակ ոչ, ես ասել եմ առաջի օրվանից, ծորակարգ կա, ծրագիրը կա, ամեն ինչ ընթանում է այնպես, ինչպես պետք է, ինչ եք ուզում։ Շնորհակալություն։ Այդ հարցերը ինչ չեն ուղված, սիրելիներ, դուք էլ, քանի որ ինձ եք տեսնում, ինձ եք հարցնում, ինչ ասեմ ես, այդ հարցերը ուղված է քաղաքական դաշտին, ուղղված է իրավաբաններին, սահմանադրագետներին, էլում ասեմ։ Սրբազան, երբ որ շտապելուց խոսեցիք, հիշեցնեմ, դուք օրինակ առաջին օրը Հանրապետության հրապարակում 1 ժամ ապա 20 րոպե տվեցիք իշխանություններին, որ հեռանան։ Շտապեցին։ Դրանից հետո վարչապետի թեկնածուի մասին հայտարարություն չկա, դեռ չեք անում, ինչպես նաև ճանապարհային քարտեզը չեք ներկայացնում։ Դեռ հստակ չէ, դեռ ճանապարհային քարտեզը։ Պայքարի ճանապարհային քարտեզը նպատակների։ Հիմա որ այստեղ ներկայացնեմ, լավ կլինի։ Դրան տեղ չկա։